Ինչ կլինի, ասա գրիչ, ինձ էլ սիրես գոնե մի քիչ, ինչու իմ մեծ քրոջ ձեռքին գրում ես միշտ վարժ ու կարքին, իսկ իմ ձեռքին խզմզում ես սևագրավի ճանկերի պես. Ես քեզ վատ բան ի՞նչ եմ արել, եկ խնդրում եմ ինձ համար էլ գրի էնպես արագ, արագ, էնպես ուղիղ, սիրում, բարակ, գրիչը լուր, լսում, լսում, ճրճրում է ու խզմզում, բայց այս անգամ արդեն կարծես փոքրիկ ծտի ճանկերի պես։